Բարև ձեզ սիրելի բարեկամներ, դուք դիտում եք ծանր ժամանակների Arm Comedy-ն։ Այո, ժամանակը ծանր է, բայց պետք է կամաց դուրս գալ ընկճախտից մեր թշնամիներին ինադու։ Ու դե նաև պետք է հասկանալ, որ կողմա շարժվում ի վերջո երկիրը։ Դրա համար զինվեք համբերությամբ, էներգիայով եւ օրինակ ժենգալով հացով ու դիտեք այսօրվանի մեջ Like-ը, զանգակը, share-ը, գիտեք։ ու մեր Telegram-ին subscribe։ Պարոն Փաշինյան այսօր Պուտինի հետ մի հատ ընդհանուր ենթադրության է եկել, ընդհանուր ենթադրության, որ մեր ազգին կարելի է օգնել, մեր ազգը պետք է բարգավաճի, մեր ազգը հայ է։ Ջոգիր ինչ ենթադրության են եկել Փաշինյանը ու Պուտինը իրար հետ, Որ հայ ենք, հա։ ՀՀ նախագահ Արմեն Սարգսյանը սահմանագծման հարցով դիմել է Վլադիմիր Պուտինին։ ով ոնց կարում իմպրովիզացիա անում։ Եվ այսպես ներքաղաքական լարվածությունը շարունակում է մոլեգնել Հայաստանում հաշվի առնելով պատերազմի ոչ հայանպաստ ավարտը։ Ազգային ժողովում տեղի ունեցավ սուր հարց ու պատասխան պատգամավորների եւ կապիտուլյացիան ստորագրած վարչապետի միջև։ Ինչ ես կապիտուլյացիան շեշտում, ախր զզվելի է, խի ես դա անում։ Հասկանում եմ, ուղղակի նույնիսկ դուխով էր աժայում, որ պահի տակ մոռացվում էր այդ պահը։ Այո, շարունակում եմ մնալ այն կարծիքին, որ Ղարաբաղի հարցի լուծումը պետք է ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի համար, Արցախի ժողովրդի համար եւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Դե արդարության համար պետք է ասել, որ այդ 3 երկրներից մեկի համար արդեն ամեն ինչ ոնց որ լավ էլ ընդունելի է դարել, հենց որ 33%-ով այս ծրագիրը ոնց որ արդեն հաջողված է, հենց որ Թեզը դեռ ուժի մեջ, հա, որ հարևան երկիր որ լսի ու դրանից առիթավորվի։ Իրականում արդեն առթավորվել է Ադրբեջանի առաջնորդը, այս նույն թեզի հնչեցման օրը ասաց, որ Սևանը, Երևանը եւ Զանգեզուրը եւս մերը չեն, այլ իրենց հողերն են։ Նենց որ երբ ինչ-որ մեկ ասում է, որ նաև Ադրբեջանի համար պետք է ընդունելի լինի։ Ստեղ մի տեսակ ուրիշ ձևի առատաձեռնությունն է պետք։ Ու թույլ գուշակեմ, Ալիևը չի ասել, չէ՞ որ Երևանը վերցնելը նաև պետք է Հայաստանին ու Արցախին ձեռնտու լինեն։ Լավ, այս ամեն ինչը եկեք փորձենք մի փոքր ծրել, այժմ Միջանցքում իմ քայլի պատգամավորներից մեկին փորձեցին հարցեր տալ ստեղծված իրավիճակի մասին։ Ես չեմ պատրաստվում պատասխանել ձեր հարցերին, շնորհակալություն, ստեսություն։ Դուք չեք հասկանում, երբ որ ես ասացի չեմ պատրաստվում պատասխանել ձեր հարցերին։ Հայերեն լեզու գիտեք։ Դուք բոլորը չեք պատասխանում պատասխանության իրավունքին։ Կասեք երեք Ուրեմն հայերեն խոսում եք, հայերեն գիտեք, հայոց լեզուն տիրապետում եք։ Ինչ է նշանակում, երբ որ ասում ես չեմ պատրաստվում պատասխանել ձեր հարցերին, դա ինչ է նշանակում։ Իմ հարցերին թե լրագրողի։ Ձեր հարցերին, ձեր ալիքի հարցերին։ Ուղղակի ես չեմ վստահում ձեր պրոֆեսիոնալ հատկանիշներին որպես լրագրող։ Դե օքեյ, ինչ կա, մարդը չի ուզում պատասխանել լրագրողի հարցերին։ Բայց մարդը ակնհայտ չի կարողանում փոխվի այդ լրատվամիջոցից ու մտնի դահլիճ։ Չէ, ոնց որ արդեն դեպի դահլիճ էր գնում, բայց Ոնց որը շատ ցուրդա ու խափուսիկ։ Պրոֆեսիոնալ հատկանիշներին վստահենք, հա, դուք գումար եք։ Ես նաև ձեր ես չեմ վստահում նաև ձեր հատկանիշներին որպես մարդ, որտեվ երբ որ ձեզ ասում են որ չէ, որովհետև ես ձեզ 5 անգամ ասացի, որ ես չեմ պատրաստվում պատասխանել ձեր հարցերին, դուք էլի խցկվում եք։ ճիշտ եմ հասկանում, որ չի ուզում պատասխանի լրագրողի հարցերին։ Դե առաջին հայացքից տենց տպավորություն է, բայց առայժմ ասենք առաջ վերադառնանք արժե, որտեղ վարչապետը պատասխանում է դժվար հարցերին։ Ու նույնիսկ ընդունում, որ որոշ հարցերում գուցե ինչ որտեղ ըստ էության թերացումներ միգուցե կարող է մասամբ եղել են։ Այսինքն ընդունում է, որ սխալներ արել։ Սխալ մի բան արել, խես կոշտացնում։ Եթե ամեն ինչ այսպես է դասավորվել, ես չեմ կարող ասել, որ չէ, մենք ամեն ինչ կատարյալ եւ ճիշտ ենք արել։ Այս սեփական սխալներ ընդունելը սենց ալնու, բա չէ Նարեկը, այն օրը բաժակ էս ջարդեց ու ասում է, հա լավ, իմ վրա եմ վերցնում պատասխանատվությունը, մենակ ձենդ կտրի, լավ։ Ես չեմ ջարդեք ու բաժակը շարս։ Արա դա դի փոխաբերությունը, խես հարամանում։ Ինչի՞ ես այդ քո փոխաբերությունները մի օր էլ ընդդիմության վրա անում, հա? Մենակ դες իմ քայլին կարելի է, հա, կպնել։ Որովհետև ընդդիմությունը նենց է լափել ու պղծել ամեն ինչ 25 տարի, որ չեմ կարողանում փոխաբերություն անեմ հիմա նույնիսկ։ Լավ, իսկ ի՞նչ է ուզում ընդդիմությունը, ինչ են ասում առհասարակ։ Ես դժվարանում եմ պատկերացնել ինչ դեռ պետք է անի, որպեսզի իր համար իր հրաժարականը դառնա տրամաբանական։ Բայց անկախ իր կարծիքից ինքը գնալու է։ Չի գնալու, եկեք նայենք իրականության աչքերին, նա երբեք չի գնալու, երբեք։ Մերվեք այդ մտքի հետ։ Այո, եթե գնա նախկին ուժերը կանցկացնեն ընտրություն ու ավելի վատ կլինի ամեն ինչ, չնայած ոնց որ իրանք են նոր օրենսգիրք ուզում գրել բանը, բայց նախկինները մեկա ձևը կգտնեն ոնց են դա փչացնելու։ Չնայած որ վերջի 2 տարվա ամենալավ ընտրությունները անցկացրած
Մուկուչյանն է մեկ անցկացնել ընտրությունները, Մեկը ոչ էլ է։ նախկինները էդի կպչացնել ինչ-որ ձեր։ Բայց ոչ էլ իմ քայլն է պատրաստում արտահերթի, էլի։ Այստեղ դու սխալվում ես։ Ես չեմ բացառում, որ կարա արտահերթ ընտրություն լինի, իհարկե չեմ բացառում։ Տեսա՞ր որ չի բացառվում։ Չի բացառվում։ Իսկ թե ինչ է այս ամենի մասին մտածում այն մի падգամավորը, այդպես էլ չենք իմանա։ Որ падգամավորը։ Ես չեմ պատրաստվում պատասխանել ձեր հարցերին։ Գուցե այդ հարցը ձեզ համար խոցել է, եկեք հաջորդին անդրադառնանք։ Երեք վաղը կհարցնենք։ Ոչ մի հարցերի ես չեմ պատրաստվում պատասխանել։ Չեմ պատրաստվում ես ձեր հարցերին պատասխանել։ Ջանիկ, ախր չպատասխանելն էլ ձև ունի։ Ու այդ ձևը արագ դահլիճ մտնելն է, ոչ թե սենց մզցնելը։ Այդ հենա կջղայնանա ու հենա կհեռանա այդ լրագրողից սացած։ Չի բացառվում, բայց նաև չի բացառվում, որ դեռ մի ժամ ու կես կմնա լրագրողի կողքը ու չի պատասխանի հարցին։ Հարգելիս, ո՞նց քեզ բացատրեմ։ Չեմ պատրաստվում պատասխանել։ Մենք 30 րոպե հարցերին։ ասում ենք։ Միգուցե երկու Այո, պատասխան։ որովհետև ինձ հանգիստ չեք թողնում։ Որովհետև դուք չեք հասկանում։ Լավ, մեկը չկա այդտեղ որ ցույց տա ոնց են հարցերին չպատասխանում։ Կա, իմ քալից մեկ այլ падգամավոր հենց այդ պահին արեց հարցերին չպատասխանելու մաստեր կլաս։ Գուցե դուք պատասխանեք։ Ճանապարհ գտեք։ Երեք Խնդրեմ։ Լավ, ուրիշ արտախորհրդարանական ռադիկալ ընդդիմությունը մեղադրեց վարչապետին շատ անսպասելի բանի համար։ Համահայկական Սասնա Բևերը նախ քննադատեց 16 կուսակցություններին։ Նրանք դեմ են Փաշինյան բոլորովին այլ պատճառներով։ Փաշինյան, Դավաճան, հերացիր այդ ճիչերով նրանք շեղում են ազգի ուշադրությունը գլխավոր խնդրից։ Իսկ ով է կանգնած Փաշինյանի ետևում։ Դա Պուտինն է։ Այս սենց քայլ ձիով արել Ռուսաստանը Պուտինն է Փաշինյանին ղեկավարում ու հատուկ որպեսի ոչ մեկ դա չկրահի, ստիպել է Փաշինյանին հենց սկզբից փչացնել հարաբերությունները Մոսկվայի հետ ու դա ասում է Ռուսաստանին ամենաշատ քննադատող եւ ամենաուժեղ ռուսական акցենտով Խզմալյանը։ Ну կա տենց մի քիչ ակցենտ։ Նոր պետք է ռեժիսոր։ Ես մի քիչ նկատվում է։ Մի փոքր որ խոսում է, ես Պուտինը լավ։ Այդ ընթացքում կառավարության դեմը տեղի ունեցավ ֆեյքերի ցույց ընդդեմ Փաշինյանի, որտեղ ելույթ ունեցան Փաշինյանի աջակիցները։ Շատ խառը վիճակ է իրականում երկրում ֆեյքը տիրոջը չի ճանաչում։ Կներեք, էլի դուք ում աջակից եք։ Ես Այո։ Ես Փաշինյանի աջակից։ Ինչու եք աջակցում վարչապետին։ Որովհետև ես հարգում եմ գրագետ մարդուն, ոչ թե հարգում եմ նա կոռուպցիաներին այսօրվա դրությամբ դրել են բալաժինու մեջը, որպեսզի այդ կոռուպցիաները միջև հունվարին մուծվեն, սրանք ես ինչի մարեն անում։ Այ հիմա բյուջեն կլցվի։ Եվ սա դեռ ամենը չի։ Հակափաշինյանական ֆեյք ցույցի միակ ոչ ֆեյքային Փաշինյանամետ մասնակիցը բացատրեց ինչու վարչապետը պետք է մնա։ Որպես հաստատ ֆեյք չի։ Ну, համեմատաբար էլի։ Պարոն Փաշինյան այսօր Պուտինի հետ մի հատ ընդհանուր ենթադրության է եկել, ընդհանուր ենթադրության, որ մեր ազգին կարելի է օգնել, մեր ազգը պետք է բարգավաճի, մեր ազգը հայ է։ Ջոգիր ինչ ենթադրության են եկել Փաշինյանը ու Պուտինը իրար հետ։ Որ հայ ենք, հա։ Ну, այդ չէ կարևոր է հայ ենք ու նաև որ պետքա կարելի է մեզ օգնել։ Հա։ Լավ, եկեք բարձրաճրենք էլի այս մասը։ Սյուզի Բադոյան, ես անձամբ ձեր որևէ հարցերի չեմ պատասխանում։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Մենք կհամարենք։ Ուզում եք մեկ անգամ եւս ասեմ։ Չենք ուզում, ուղղակի ուզում ենք մտնենք այդ դահլիճը։ Ու վերջ, just do it։ Սյուզի Բադոյանի հարցերին պատասխանել պետք չի, не надо։ Очень сильно просим, не отвечайте на вопросы, ուղղակի մտեք դահլիճ։ Կամ մնացեք մեզ հետ։ Կրկին եթե մի պահ վերադառնանք ազգային ժողով, падգամավորներից մեկի հարցերին պատասխանելիս վարչապետը կարևոր հայտարարություն արեց։ Վարչապետը, որը հիշեցնենք արդեն լրիվ ընդունել է իր պատասխանատվությունը, մի փոքր խոսեց նաև հետևանքների մասին։ Ճիշտ է, պատասխանատվության հետ հետևանքներն էին, չէ՞ գալիս։ Դե ընդհանրապես հա, բայց մենք յուրահատուկ երկիր ենք, այդ միշտ հիշեք։ Շատերը ասում են, որ վարչապետին ինձ պետքա դատել։ Շատերը ասում են, որ վարչապետին պետքա կախաղան հանել։ Շատ լավ։ Դա նման որոշում կարող է կայացնել ժողովուրդը։ Որևէ որոշում կարող է կայացնել ժողովուրդը։
Այ ախր հենց այդ է որ չէ, դատելու գործառույթը մեր կամ ցանկացած այլ երկրում տրված է արդարադատության համակարգին, դրանով ենք տարբերվում Հյուսիսային Կորեայից, Սոմալիից, իրավապահներն են գործը հարուցում, դատարաններն են որոշում ինչ պատիժ պետքա կիրառվի։ Իդեպ անգամ եթե ժողովուրդը կատաղում է ու որոշում է մեկին կախել կամ սոմոսուդային այլ միջոցառում կիրառել, ապա դատարաններն են ասում, չէ, պետք է դատական որոշում լինի, դատական միջոցով պետքա պատիժը լինի։ Իհարկե, միանշանակ ընդունում եմ, որ շատ ավելի գեղեցիկ է հնչում, որ ժողովուրդը պետքա որոշել։ Նայեք ինչ գեղեցիկ է հնչում։ Նման որոշում կարող է կայացնել ժողովուրդը։ Որևէ որոշում կարող է կայացնել ժողովուրդը։ Դատախազությունը, դատարանը։ Հիմա եթե ես թալանեմ, ասենք ՎՏՊ բանկի բանկոմատը հոբելյանական 80-րդ անգամ, չեմ կարա, չէ, հետո ասեմ, որ թող ժողովուրդը որոշի դատել ինձ, թե չդատել։ Ну, սենց ասեմ, ստեղծված իրավիճակում կարող է եւ կարողանաս տենց մի բան անել, չէ՞ որ մեզ մոտ ժողովուրդներ պատրաստի օրերին իր վրա վերցնել սոցիալ նախարարության գործառույթները, երբ բուն սոցիալ նախարարությունը կոչ է անում մարդկանց կաթսաները վերցնել եւ աղմկել։ Ну, այդ կա, հա, ժողովուրդն է որոշում ինչի սու 30-ը չկրակեց, ժողովուրդն է որոշում ինչպես պետքա կռվեին գեներալները, ժողովուրդն է զբաղվում սահմանազատման եւ սահմանների պաշտպանության հարցով։ Սյունիքի Դավիթ Բեկ գյուղից 1.5 կիլոմետր այն կողմ Ադրբեջանն է։ Սահմանին ժամկետային կամ պայմանագրային զինծառայողներ չկան։ Բնակիչներին պաշտպանելու համար սահմանը գյուղի տղաներն են հսկում։ Մեստեղ փոխալինով գա, գամել պոստը փոխեն։ Բայց միջև ես պիտի կանգնեն, ինձ հետ հատեք։ Ժամկետային ծառայող չունենք։ Դավիթ Բեկի գյուղապետն ահազանգում է, գյուղը կանոնավոր զորքի կարիք ունի։ Okay, բաստանում ենք հասանք այն կետին, որ ՊՆ-ն outsource-ը անում իր գործառույթը գյուղապետարաններին, ու իրանք զբաղվում են։ Ու հիմա իրականում պետությունը հասկանալի է, շատ զբաղված է, շատ խառն է, նույնիսկ Արմեն Սարգսյանը պետությունից զուգահեռ իրականության մեջ դիմեց Պուտինին։ ՀՀ նախագահ Արմեն Սարգսյանը սահմանագծման հարցով դիմել է Վլադիմիր Պուտինին։ Ով ոնց կարում իմպրովիզացիա անում։ Սա ջազ արդեն, Մենք էլ ջազ սիրած ժողովուրդ ենք։ Այո, բա տեսնում ես, բայց կարևորը արի չմոռանանք, որ վարչապետը պատասխանատվությունը ընդունել է։ Էլի պատասխանատվություն ընդունելը չի ենթադրում նաև հետևանք։ Ինչ, հրաժարական, հա։ Դրա մասին մանրամասն պարզաբանում տվեց բուն վարչապետը։ Ինչու է հրաժարականը միջև հիմա տեղի չի ունեցել։ Մի պարզ պատճառով։ Որովհետև այդ պահանջի իրավատերը Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրանց կարող է քաղաքացին առանձին ինքը իր անունից որպես սուբյեկտ նույն պահանջը ձևակերպի, բայց դա կլինի իր պահանջը, դա չի լինի Այո, ժողովրդի մի մասը 16 կուսակցությունների հետ է պահանջում է հրաժարական։ Մի մասը տենց ինքը իր մեջ է պահանջում, բայց չի ուզում ասոցացվել այն մասի հետ։ Ու մի մաս էլ կա, որ այո, չի պահանջում ոչ մեկի հրաժարականը։ Ու ուղղակի մենք չենք կարող որոշել, որ մեկը քանի տոկոս է կազմում։ Եկեք նայենք հարցին մեկ այլ կողմից։ Վարչապետը ընդունել է պատասխանատվությունը, չէ՞։ Ինքը իր մեջ ունի պատասխան, ինքը լավ է աշխատել որպես վարչապետ, թե չէ։ Այսինքն ինքը իրանով կարա այդ հարցերի պատասխանը տա իր մեջ։ Պատկերացնենք երեխան պատահական կոտրում է հոնի մուրաբայով բանկան։ Ինքը հասկանում է, չէ, որ ինքն է կոտրել մուրաբան։ Ինքը չի ասում, չէ, թող մաման, պապան, տատիկը, պապիկը, քերին, քերակինը, տակի հարևանը, Ամերիկայի մորքուրը բոլորը միաձայն ասեն, որ ինքը չարություն է արել։ Հետո նոր ինքը ընդունի, որ հա, չարություն է արել։ Լավ, տեսնենք դրական ամեն ինչում։ Կարևորը Փաշինյանը նույնպես բացառեց բռնությունը։ Բայց պայմանով որևէ մեկը հարկադրանքի, սպառնալիքի, բռնության լեզվով չպիտի խոսի։ Մենք էլ պիտի չխոսենք։ Շատ լավ, մենք էլ չենք խոսում։ Կառավարությունն էլ չի խոսում եւ չպիտի խոսի բռնության եւ սպառնալիքի լեզվով, բայց կառավարության հետ էլ պիտի չխոսեն բռնության եւ սպառնալիքի լեզվով։ Ինչ լավ է։ Ինձ մի պահ թվաց, թե այս սպառնալիք էր այս պահը։
Իսկ ինձ մի պահ թվաց, որ սա բռնություն է։ Անհնազանդության խաղաղ ակցիան վերածվեց ոստիկանների ու ճանապարհը փակողների միջև քաշքշոցի։ Ոստիկանները ակցիայի մասնակիցներին ուժով հանեցին ճանապարհից։ Չէ, սա բռնություն էր նախկինների ժամանակ։ Հիմա սա իրավաչափ գործողություն է։ Հետո ասում են, չէ՞ որ թարիշը շատ է, շատ է։ Հա, ընդառաջ ժողովրդին։ Իսկ ինքը հակացին, որ ավտոն քշեց ցուցարի վրա։ Նայ, էլի, հետաքրքիր պահ է, նախկինների ժամանակ, այո, դա կլիներ իշխանությունների կողմից ուղարկված սադրիչ։ Իսկ հիմա իր անհամաձայնությունը աղաղակող հպարտ քաղաքացի է։ Լավ արեք, շատ լավ արեք։ Գրզոն կտա փողերդ, գրզոն կտա փողերդ, սաղ տոշնիա։ Գրզոն կտա փողերդ, գրզոն կտա փողերդ սաղ։ Նիկոլ, գրզոն քեզ 20 տալու։ Նայք մի հատ ոտը ջարդել են։ Նայք։ Դե բայց էլի հո հենց սպառնալիքի լեզվով չի խոսում վարչապետը։ Այսինքն այս անուղակի դու ուզում ես հենց բաց տեքստով սպառնա, չեմ Այո, բաց տեքստով, այտենց բան հո չկա։ Եկել է քաղաքացու վրեժի ժամանակը։ Քաղաքացու վրեժի ժամանակը։ Եթե սա չի սպառնալիքի լեզուն, Ստոպ, սա չի կարող համարվել սպառնալիք։ Ինչի՞։ Սա նու այս վիդեոն արդեն մի անգամ օգտագործել ենք երկու անգամ։ Նենց որ Նա իսկ այս մեկը հələ ոչ մի անգամ չենք օգտագործել։ Դուք սպասեք, ես ամեն ինչ կվերջանա, սա ինչ ժամանակ է։ Ինչ կդինի կտելա։ Ինչ պիտի դնենք։ Դե կտեսնենք։ Էս էլ սպառնալիք չի, որովհետև Սա նայ, օքեյ, այս տեսանյութին դեռ կանդրադառնանք ամեն մի բջիջը վայելելով։ Լավ, հետաքրքիր այ որ հիմա բռնեին լրագրողները Քրիստինե Պողոսյանին ու փորձեին հարց տալ, էլի այդտենց տոնով էր խոսալու։ Բայց ցավոք լրագրողները բռնեցին ոչ նրան։ Բա ում բռնեցին։ Մեկ այլ падգամավորի, որը հարցազրույցի 1 ժամ 7 րոպեին այնուհանդերձ հրաժարվեց հարցազրույց տալուց։ Հարց եք տալի, լսեք։ Պրովոկացիա։ Սյունիքի մասին հարցերին չէի։ Ասում հիմա մի րոպե Իրան եք հարց տալի, թե ինձ եք հարց տալիս։ Հիմա Իրան եք հարց տալիս, թե ինձ։ Դուք ոչ մի հարցի չեք իրապետում։ Շնորհակալություն, համեստությունը մեր հարցերն էին ընդհանրապես։ Սա իմ կյանքում տեսած ամենաերկար տեղի չունեցած հարցազրույցն է։ Մնացեք մեզ հետ, մնացեք մեզնից լավ։ Այսքան էր բարեկամներ այսօր Arm Comedy-ն։ Վերջում դիտեք օրվա վիդեոբոցը։ Կոնկրետնի Նիկոլն է մեղավոր։ Այ ճաշուտո, այ ավելորդ սնունդ օգտագործող։ Նարեկ, ես մեծ հարց եմ ուզում քեզ տամ։ Ես քո հարցերին չեմ պատասխանելու։ Հա, կարող չպատասխանես։ Ուզում ես вообще վեր կաց գնա, կարես вообще։ Չէ, ես կմնամ ստեղ ու չեմ պատասխանի քո հարցերին, որտեվ ինձ դուր չի գալի ալիքը, որում դու աշխատում ես։ Մի հարց մենակ, էլի կապած։ Չեմ պատասխանել, այ հիմա ուզում ես ստիպես, ինչ որ խոսք քաշես, բայց ես ձեր ալիքի հարցերին չեմ պատասխանում, հասկանում ես։ Բայց ուզում ես շարունակես մնալ կողքից։ Իհարկե, ես մնալու եմ, որովհետև պետքա ձեզ հասցնել այդ։ Եթե պետքա մի ժամ, եթե պետքա 7 ժամ, չեմ պատասխանալու ձեր հարցերին։ Եղավ։ Ճիշտ հասկացա, որ հարցերից չես պատասխանելու, բայց ուզում ես մնաս կողքս։ Նայ, էլի հարց ես տալիս։ Ես այդքան տես բան չեմ, էլի հեշտ խափվող չեմ, չեմ պատասխանել հարցերին, ոնց այդքանը չես հասկանում։ Just a oozing life.